Հարցից հարգելի գործընկերներ, շնորհակալություն, որ եկել եք։ Ուրեմն պարոն Չալաբյանը մատնաշեց, որ 2020 թվականին ներկայացվել է մի ռազմավարություն, որը պաշտոնական եւ իրավական կարգավիճակ չի ստացել, բայց ես մի գաղտնիք էլ պիտի բացեմ, այդ ռազմավարությունը անհետացել է կառավարության կայքից։ Մնացել է պաշտպանության նախարարության, մնացել է ազգային անվտանգության ծառայության կայքերում, բայց այս կառավարությունը նույնիսկ իր մշակած եւ ներկայացրած ռազմավարությունից հրաժարվել է։ Եվ ինչպես պարոն Չալաբյանը նշեց, սա մասնագիտական եւ փորձագիտական աշխատանք չէ, սա քաղաքական աշխատանք է։ Իրականում այն ինչ որ մենք այսօր ականատես ենք լինում, այն ռազմավարական անորոշությունը, որը որ որդեգրել է ներկայ իշխանությունը եւ ժողովրդին էլ պահում է այդպիսի անորոշության մեջ, մեզ ստիպել է իրականում մշակել այս ռազմավարությունը, մենք մեր ձեռքն ենք վերցրել, իրականում մենք միակը չենք, էլի փորձագիտական կառույցներ, շրջանակներ կան, որոնք զբաղվում են այսպիսի աշխատանքով, բայց մենք կարևոր ենք համարում ձեր ուշադրությանը ներկայացնել մեր կատարած աշխատանքը որպես առաջին հերթին որպես հանրային հաշվետվություն, երկրորդ հերթին որպես քաղաքական դիրքորոշման ներկայացում։ Ուրեմն ինչպես ասվեց, ուսումնասիրվել է բազմաթիվ երկրների փորձ, մոտ 1 տարվա աշխատանք կատարվել Ճապոնիա, Միացյալ Նահանգներ, Բրիտանիա, ԱՄՆ, Լեհաստան եւ այլն, եւ անցկացվել է մասնագիտական քննարկումներ, փորձագիտական հետազոտություններ, տրվել է Հայաստանի անվտանգային միջավայրի ուրվագիծը եւ դրանից բխող սպառնալիքները եւ այս սպառնալիքների չեզոքացման ուղղությունները։ Գլոբալ սպառնալիքներ, որոնց այսօր առնչվում են բոլորս, դա այսպես կոչված ռադիկալ անկայունությունն է։ Երբ աշխարհում ոչ մի պետություն, ոչ մի երկիր, ոչ մի կառույց վստահ չէ հաջորդ օրվա վրա, նույնիսկ մեկ շաբաթյա կանխատեսումներ դժվարանում են կատարել, տնտեսությունը դանդաղացել է համաշխարհային, կլիմայի անկանխատեսելի փոփոխություններ են տեղի ունենում եւ մեծ հակագլոբալիստական շարժում է իրականում ընթանում, երկրները փորձում են պարփակվել իրենց սահմաններում, փորձում են կառավարել իրենց սեփական ռեսուրսները, բայց նաեւ ռեսուրսների մրցավազք է ամբողջ աշխարհում։ Ինչ ունենք մենք մեր տարածաշրջանում, իրական ուժի վակուում, Ռուսաստանը, որը համարվում էր ժամանակին այս տարածաշրջանի այսպես կոչված ուժային կենտրոնը, հեռացել է միտումնավոր կամ ստիպված, եւ փորձում են այսպես միջին ուժերը Իրանը, Թուրքիան, այլ երկրներ դառնալ ուժային կենտրոն այդ տարածաշրջանում, որը իր հերթին բերում է նոր սպառնալիքներ։ Քաղաքական անկայունությունը հարևան երկրներում, գիտենք, եւ Վրաստանում է այդքան կայուն չվիճակը, եւ Թուրքիայում այդքան կայուն չվիճակը, Իրանում ինչպես նշվեց, իրականում պատերազմ է ընթանում, եւ Ռուսաստանը ինքը ներքաշվել է պատերազմի մեջ, եւ սա ստեղծում է նոր սպառնալիքներ մեր համար, իսկ միջանցքային այսպես կոչված պատերազմները, որոնք մեր տարածքին են ուղղակի սպառնում, նոր սպառնալիքներ, նոր բնույթի սպառնալիքներ են մեզ ներկայացնում։ Անմիջական արտաքին սպառնալիքներ, այստեղ ուրվագծերով են նշված մեր անմիջական արտաքին սպառնալիքները, որոնք Թուրքիան են եւ Ադրբեջանն է, եւ սրանք ուղիղ եւ բացահայտ թշնամական վերաբերմունք են ցույց տալիս Հայաստանի Հանրապետության նկատմամբ, չպետք է շփոթել իշխանություն ներկայացնող վարչախմբի հետ անձնական փոխհարաբերությունները, որոնք ընդգծված դրական են եւ որոնք իրականում կոչված են մոլորեցնելու մեր հանրությանը, մեր ժողովրդին, մեր պետությանը, թույլատնելու, բթացնելու մեր զգոնությունը եւ ի վերջո անպատրաստ մեզ թողնել արտաքին ագրեսիայի նկատմամբ եւ եւս մեկ գործոն դա բախումների աճն է, բախումների քանակի աճն է, Իրանում, ինչպես արդեն ասացինք, պատերազմ է ընթանում, որը անկախատեսելի հետևանքներ կարող է ունենալ մեր համար, անմիջապես մեր սահմանին է եւ մենք գիտենք, որ
ներկա վարչախումբը այլ ուժերի հրավիրել է եւ Իրանի թշնամական ուժերի հրավիրել է Հայաստանի տարածք եւ դա հղի անկախատեսելի հետևանքներով։ Մենք չենք կարող այսօր ասել, թե այդ ուժերի հետ հարաբերությունները ինչ հետևանքներ կարող են ունենալ Հայաստանի հետ։ Ներքին սպառնալիքներ հիմնականում դա իհարկե պաշտպանական համակարգի թուլացումն է, որը արտահայտվում է եւ դիրքային ամբարի նպաստ վիճակով եւ սպառազինությունների եւ զինված ուժերի համեմատական թուլությամբ հարևան ագրեսիվ պետությունների հետ եւ ժողովրդագրական վիճակը, ես բոլոր չթվարկեմ, լավ տեսնում եք, եւ տնտեսության վիճակը տեսական անհամաչափ զարգացում եւ այլն։ Ներքին սպառնալիքների թվին է պատկանում եւ ոչ վերջին հերթին դա ազգային ինքնության խոցելիությունն է, հա, եւ գիտենք, որ վերջին 7-8 տարիներին այդ ինքնությունը դաժան հարվածներ է կրում ամեն օր, տարածորեն վերջի մի քանի ժամվա ընթացքում նույնպես այդ ինքնությունը հարվածներ է կրում։ Եկեղեցին է հայտնվել ճգնաժամի մեջ, այսինքն ճգնաժամը եկեղեցու եւ իշխանության միջև է, ոչ թե եկեղեցու եւ հանրության միջև, բայց այդ ճգնաժամը լուրջ ազդեցություն ունի մեր ներքին կայունության, ներքին վիճակի վրա եւ իրականում եթե ընդունենք եւ պետք է ընդունենք, որ հայ առաքելական եկեղեցին հանդիսանում է մեր ինքնության ամենաերկարատև եւ ամենակայուն եւ ամենատարածված հիմնասյունը, պետք է ընդունենք եւ հասկանանք, որ պայքարը ոչ թե եկեղեցու կամ կոնկրետ եկեղեցականների դեմ է, այլ հայ ազգային ինքնության եւ Հայաստանի Հանրապետության դեմ է պայքարը։ Եվ պետք է մի բան էլ ավելացնենք, իրականում այս ռազմավարության հայեցակարգի ներկայացումից դրա հետևանք է, իրականում պետական արդյունավետ կառավարման բացակայությունն է։ Եթե լիներ արդյունավետ կառավարում, մենք այս սրա կարիքը չէինք ունենա։ Եթե լիներ արդյունավետ աշխատող պետական համակարգ, այն կունենար ռազմավարություն, այն կունենար հանրության հետ երկխոսություն, գործողությունների կբխեին ազգային եւ պետական շահերից, եւ մենք ուղղակի իսկապես լծված կլինենք ինքներս ամեն մեկս մեր գործով։ Բայց ելի կրկնում, մենք ստիպված ենք անել այն գործը, որ չեն անում պետական մարմինները, որ չեն անում այն մարմինները, որոնք ուղիղ սահմանադրական պարտականություններ ունեն։ Եվ դա հետևանքի իրականում պետական համակարգի դեգրադացիայի եւ հանրային վստահության դեգրադացիայի, որը իրականում իր մեջ կրում է մեծ սպառնալիք։ Յուրաքանչյուր հաջորդ իշխանություն մեծ գործ ունի անելու այդ հանրային վստահությունը վերականգնելու։ Այն ինչ որ ասացի, այս սպառնալիքները իրենց հերթին եւ պետական համակարգի դեգրադացիան բերում են իր հերթին այսպես կոչված ռազմավարական անկարողության։ Հա, երբ պետական համակարգը, այն մաս կազմող մարմինները իսպառ զրկվել են իրենց կարողություններից, չեն կարողանում ցուցաբերել ճկունություն, չեն կարողանում ցուցաբերել հարմար ողականություն, այսպես կոչված ադապտիվություն, այո, զբաղված են ընդհանրեն իրավիճակային արձագանքներով եւ հարկատուների փողերով թանկ կինո են ցույց տալիս իրականում գործունեության պատրանք։ Մենք փորձել ենք սահմանել Հայաստանի ազգային շահերը։ Այն ինչ որ չի կարողանում անել տևական ժամանակ ոչ մի իշխանություն, հա, եւ չեն կարողանում ներկայացնել իրական շահերը, այն ինչ որ մեր անհրաժեշտ է։ Եվ կրկնեմ, այս ազգային շահերը բխում են մի բանից՝ հարատև հայկական պետականություն, պետություն ունենալու նպատակից, որին լծված է հայկվեն, որին լծված է բոլոր ազգային քաղաքական ուժերը, հա, եւ զբաղված են հենց դրանով, հարատև պետություն կառուցելով։ Ես բարձրացեն կարդամ այդ շահերը, հա, որը մենք փորձել ենք ձևակերպել։ Դա կայուն եւ անվտանգ ազգային պետության զարգացումն է ինքնիշխանության ապահովումը։ Այստեղ միջազգ պատահական չի անկախության հռչակագրի պատկերը, գիտենք, որ տարածորեն վերջին մի քանի ժամվա ընթացքում վարչախմբի ղեկավարը հարձակվեց անկախության հռչակագրի վրա եւ պահանջ ներկայացրեց անկախության հռչակագիրը սահմանադրությունից հանելու։ Մենք դա չպետք է մոռանանք եւ պետք է պահպանենք մեր ինքնության, ինքնորոշման եւ ինքնուրույնության հիմքը։
պետության եւ ժողովրդի պաշտպանվածությունը, այն ինչ որ մեզ փորձում են ներկայացնել որպես թուլությունը պաշտպանության ռազմավարություն, դրիվ հակառակն է պետք։ Խաղաղությունը, որը մենք ձգտում ենք, ապահովում է առաջին հերթին անվտանգությամբ, ոչ թե հակառակը։ Հանրային համերաշխության եւ ներդաշնակության ապահովումը ճգնաժամերի նկատմամբ դիմադրողականության բարձրացումը, ինչին ականատես ենք լինում ամեն օր, ամեն ժամ, հիշենք նախանցել տարվա ջրհեղեղները, Լոռիում եւ Տավուշում, որին բացարձակական պատրաստ եղանք, քաղաքացիական պաշտպանության համակարգերի բացակայությունը, որը բերեց 21 թվականին, 22-ին, 23-ին տարբեր Հայաստանի տարբեր հատվածներում Արցախում ուղղակի կատաստրոֆիկ հետևանքների, մրցունակ եւ ինքնաբավ տնտեսության ձևավորումը եւ ինքնաբավությունը այստեղ չպետք է հասկանալ, որ մենք պարփակվենք եւ փորձենք մեր ռեսուրսներով, բացառապես մեր ռեսուրսներով սահմանափակվել, դա նշանակում է ունենալ այնպիսի մրցունակ տնտեսություն, որ կարող է չեզոքացնել եւ դարձնել առավելություն այն պակասը, որ մենք ունենք, իրական դրա համար օգտագործելով այն ռեսուրսները, որը մենք գետնի վրա ունենք թափված եւ չենք օգտագործում։ Եվ այդ ռեսուրսները բազմազան են, ջրից եւ ընդերքի ռեսուրսներից սկսած մինչեւ արև, քամի, էներգետիկայի տարբեր աղբյուրներ, այլ աղբյուրներ, տնտեսության այնպիսի ճյուղեր, որոնք այսօր անպատկերացնել է, որ զարգացնեն ինտենսիվ գյուղատնտեսություն եւ այլն, որ կարող է բերել նաեւ բարենային անվտանգության։ Եվ ինքնության պահպանումը եւ հայկական քաղաքակրթության ամրապնդումը գլոբալ զարգացումներին համընթաց չենք կարող մեկուսացված մնալ այդ զարգացումներից, չենք կարող համարել, որ մենք մեզնով մեր ուրույն դերում այս փոքր տարածքում կարող ենք անմասն մնալ գլոբալ զարգացումներից, բայց պետք է դրանց համընթաց գնալ եւ պետք է հարմարվել եւ այդ զարգացումները օգտագործել իշահ մեզ։ Հայ առաքելական եկեղեցին որպես ազգային բացառիկ ինստիտուտ, դրա դերի ամրապնդումը շահերից է բխում, հայրենիքի եւ սփյուռքի հետ կապերի հետևողական զարգացումը եւ ամրապնդումը, ազգային ռեսուրսների կենտրոնացումը հայրենիքում, իշահայկական պետության զարգացման, Հայաստանի Արցախահայության, ինչպես նաեւ Նախճիվանի եւ Արմենտահայերի իրավունքների վերականգնումը եւ դրա երաշխավորած պահպանումը։ Ինչ եմ այստեղ ավելացնում Հայաստանի, որովհետեւ Հայաստանում բոլորիս իրավունքներն են ոտնահարված, բոլորիս իրավունքներն են խախտված, սկսած գույքային, ազատ տեղաշրջման, ազատ խոսքի եւ մնացած բոլոր իրավունքներից։ Եվ խաղաղությունը եւ միջազգային համագործակցության նոր մակարդակի որդեգրումը Հայաստանի միջազգային դերի բարձրացումը։ Լինել սեղանի շուրջ ոչ թե ուտելիք, այլ ուտող, ոչ թե խոսակցության թեմա, այլ խոսակցություն վարող։ Եվ վերջին հատվածում մեր ներկայացման, դրանք մեր ռազմավարական նպատակներն են, որը մեկ սահիկով ներկայացված է, բայց հիմա կբացենք։ Այս ռազմավարական նպատակները թող տպավորություն չստեղծի, թե մենակ այսքանն է անելիքը։ Հա, անելիքը շատ է։ Բայց ռազմավարական նպատակները, որոնք որ մենք դուրս ենք բերել մեր վերլուծություններից, դրանք առաջնահերթություններ են, այն առաջնահերթ նպատակներ են, որոնք անհրաժեշտ են, որպեսզի ապահովի առաջին հերթին պետության եւ պետականության պահպանումը, այն պահպանելու են հիմնասյուները եւ հենասյուները, որոնց վրա հիմնված է պետություն, պետականությունը, որոնք այն դրոշ եւ դրոշակած զողն են, որից պիտի բռնվենք, որ չընկնենք գետին, չթողնենք դրոշն ընկնիցած։ Նպատակը առաջին Հայաստանի դիվանագիտական ներուժի համախմբում եւ սուբյեկտայնության բարձրացում միջազգային ասպարեզում, որը իր հերթին ունի ենթանպատակներ, արտաքին քաղաքականության հավասարակշռում եւ միջնորդական դերի բարձրացում միջազգային բևեռների միջնորդական դերի բարձրացում միջազգային բևեռների միջև։ Մենք գիտենք, որ տևական ժամանակ Ռուսաստանի եւ ԱՄՆ-ի միջև խոսակցության հարթակ էր Հայաստանը, այսօր այդ դերից զրկվել ենք։ Բայց Հայաստանը կարող է դերակատարում ունենալ Չինաստանի եւ Հնդկաստանի միջև խոսակցության։
շնորհիվ պատմական եւ ներկա կապերի։ Տարածաշրջանային երկրների ազդեցություն եւ հարաբերությունների կառուցում, ինչպես արդեն ասացի, սեղանի շուրջ լինել ոչ թե ուտելիք, այլ ուտող եւ օգտագործելով մեր աշխարհագրական դիրքը առաջին հերթին, հարինելով ջրային ռեսուրսների կամ այլ ռեսուրսների աղբյուրում կամ ճանապարհներին, օգտագործել այդ դերը, օգտագործել են ճանապարհների ազդեցությունը, որից մեզ այսօր փորձում են զրկել ճանապարհների նկատմամբ մեր վերահսկողությունից մեզ զրկելով։ Եվ դիվանագիտական գործիքների ընդլայնում եւ գործիքը կազմի մեծացում, գիտենք, որ օրինակ Հնդկաստանում եւ Բանգլադեշում մեր դեսպաններից մեկը իմ հետ խոսակցության ժամանակ մի անգամ ասաց, որ Բանգլադեշում 7 հայ ընտանիք վերահսկել են համարյա ամբողջ արտահանումը եւ ջութի առևտուրը։ Ջութը, ինչպես գիտեք կամ եթե գիտեք, դա Արագաստանավային նավատորմի շարժիչ ուժն է, այն գործիքը, որը նյութը, որից որ պարաններն էին կարում եւ արագացները։ Բանգլադեշում մեկ հայ ընտանիք չի մնացել։ Մենք այնտեղ ունեցել ենք հսկայական ազդեցություն եւ այսօր չունենք այդ ազդեցությունը։ Մենք հսկայական առևտրային ցանց ենք ունեցել ամբողջ աշխարհում, որը գործել է որպես երկրորդ դիվանագիտական կորպուս, մենք այսօր դրանից փաստացի կերպով զրկված ենք։ Պետք է վերականգնենք մեր կարողությունները։ Նպատակ երկրորդ. ժամանակից պատերազմների դինամիկային եւ հիբրիդային սպառնալիքներին բազմաչափությանը համահունչ, համալի եւ համապարփակ անվտանգության եւ պաշտպանության համակարգի կառուցում։ Եվ ինչ ենք մենք սրանով հասկանում այս համապարփակ պաշտպանության եւ անվտանգության համակարգը այսօր իրականում այն թեման է, որը դրված է եւ դրված պետք է լինի մեր անվտանգային հայեցակարգում։ Դա յուրաքանչյուր հայի, Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու եւ բնակչի եւ Հայաստանում շահ ունեցող յուրաքանչյուր ներգրավվածությունը պետք է լինի պաշտպանությունում։ Չպետք է մարդ լինի, որ անմասն մնա։ Դա իր մեջ ներառում է իհարկե առաջին հերթին ռազմական կարողությունների եւ ռազմական կարողությունների զարգացումը եւ դրանց արդյունավետ կառավարումը։ Հսկայական, հիշում եք 20 թվականի եւ 23 թվականին այն կադրերը, որ ադրբեջանցիները ցույց են տալիս մեր թողած զենքը եւ զինամեթերիկը, բայց դա փոքր մասն է միայն։ Այն ինչին, որ մենք չենք կարողացել արդյունավետ կիրառել։ Ավելի շատ զենք ենք թողել մեր պահեստներում եւ չենք կարողացել կիրառել, քան այն ինչ որ մտցրել ենք մարտադաշտի մեջ, քան ինչով որ փորձել ենք կռիվ անել։ Ես հիշեցնեմ մի բան, որ նահանջի ճանապարհին հարավային ուղղությամբ մեկ ական անգամ չի տեղադրվել։ Որ պատկերացնեք, մեկ կամուրջ անգամ չի պայթեցվել։ Մեր ռազմական կարողությունները եւ այն սպառազինությունը, որը մենք ունենք, պետք է արդյունավետ կիրառենք։ Հասարակության բոլոր անդամների պաշտպանական կարողությունների զարգացում եւ պատրաստակամության ձևավորում։ Այնինչ մենք այսօր ասում ենք ազգբանակ եւ երկիր ամրոց։ Այստեղ նստած է Ռաման Կիրգովան, որը դրա ջատագովն է, բայց մենք ինքներս ենք նաեւ դրա ջատագովը։ Մենք պետք է բոլորով պատրաստ լինենք հայրենիքի պաշտպանությանը, պատրաստված լինենք, իմանանք մեր անելիքը, իմանանք մարտի մեջ մտնելու այսպես մեր հերթականությունը, իմանանք այն տեղը, որը մեր համար հատկացված է, որպեսզի մեր հայրենիքի մեկ թիս անգամ չզիջենք թշնամուն։ Ռազմարտունաբերության զարգացումը ես այդտեղ կանգնած եմ որպես այդ արդյունաբերության մեջ ներգրաված եւ մաս ունեցած մաս, բայց այդտեղ մեր գործընկերներից շատերը դրա մեջ այսօր անմիջական մասնակցություն ունեն։ Սա տեսության այն ճյուղն է, որը կարող է դառնալ տեխնոլոգիական զարգացման եւ տեխնոլոգիական առաջընթացի լոկոմոտիվը եւ պետք է այդպեսին լինի։ Եվ սա տեսության այն ճյուղն է, որը կարող է մրցունակ դարձնել մեր տնտեսությունը արտաքին աշխարհում եւ գաղտնիք չեմ բացի, բայց կասեմ, որ այսօր կան հայկական ընկերություններ, որոնք միջազգային ռազմական տեխնիկայի շուկայում ներկայացված են եւ վաճառքներ ունեն, բայց դրանք այսօր հատվածական են։ Այս տնտեսության այս ճյուղը ոչ միայն ռազմավարական նշանակություն ունի ռազմական կարողությունների համար, այլ ամբողջ տնտեսության վերամշակող արդյունաբերություն կլինի, դա բարձր տեխնոլոգիական արդյունաբերություն կլինի ծառայություններ այս կամ այն ուժերի ասենք սպառազինության վերանորոգման կամ արդիականացման
Սա լրիվ իրավունք ունի եւ լրիվ հնարավորություն ունի դառնալ տնտեսության առանձին ճյուղ եւ իր հետևից տանել այլ ճյուղեր։ Ճգնաժամային իրավիճակում մեր ենթակառուցվածքների պատշաճ մակարդակի ապահովումը, սկսած քաղաքացիական պաշտպանության ենթակառուցվածքներից ճանապարհներ, պայստային օդակայաններ, ռմբապաստարաններ եւ այլն։ Այս են ամենը, ինչ որ թղթի վրա է թողել այս իշխանությունը եւ մատը մատին չի տալիս։ Սա այն ամենն է, ինչը մենք պատրաստ ենք եւ պարտավոր ենք վերականգնել, որպեսզի Հայաստանի ոչ մի քաղաքացի եւ ոչ մի բնակիչ իրեն հարց չտա, որ ռումբը գավ իմ կողքը, ուրեմն պատասպարվելու։ Եվ արդյոք այդ պատասպարանում կա ուտելիք, ջրի, սննդի, վառելիքի պաշարներ։ Եվ արդյոք կարող է իր ընտանիքը այդտեղ պատասպարվել, երբ որ ինքը զենքը ձեռքին կանգնած կլինի սահմանին։ Նպատակ 3. Կիբերանվտանգության եւ տեղեկատվական քաղաքականության զարգացում։ Հսկայական միջոցներ են ծախսվում մեր համակարգերի վրա հարձակումներին եւ շատ քիչ միջոցներ են ծախսվում մեր համակարգերի պաշտպանության վրա։ Կրիտիկական ենթակառուցվածքներ ունենք, որոնք արդեն թվայնացված են եւ որոնք պետք է պաշտպանվեն։ Նպատակ 4. Դա ժողովրդավարական պետական քաղաքականության իրացումն է, տերացող եւ սպառողական հասարակության սահմանափոխակերպմանը երիտասարդ եւ մարդակենտրոն հասարակության արժեքային սկզբունքների ձևակերպմանը։ Սա իր մեջ ներառում է եւ միգրացիոն քաղաքականությունը, եւ ծնելիության խթանումը, եւ երիտասարդներին արժանապատիվ աշխատանքով եւ բոլորին արժանապատիվ աշխատանքով ապահովումը։ Նպատակ 5. Կրթությունը որպես հասարակական դիմադրողականության միջոց։ Մենք այսօր կրթական լուրջ ճգնաժամ ունենք։ Ես որպես անցյալ տարի 2 ամիս ուսուցիչ աշխատած մարդ կարող եմ հստակ եւ վստահ կերպով ասել, որ մենք ունենք լրջագույն խնդիր հանրային դպրոցներում, հետաքրքրությունից սկսած մինչև ուսուցիչների արժանապատիվ աշխատանքային պայմանների ապահովում, գերծառաբերված են դասարանային աշխատանքով եւ մենք պետք է դա վերափոխենք։ Մենք պետք է այնպես անենք, որպեսզի կրթողը եւ կրթվողը կարողանան լիարժեք իրականացնել իրենց կրթական միջավայրում։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը որպես խաղաղության ապահովման գործիք։ Եթե չլինի միջազգային ճանաչում եւ դատապարտում, այն կարող է կրկնվել։ Դրան ցանկությունը մեր թշնամիները ունեն եւ չեն էլ թաքցնում, իրենց քարտեզներում Հայաստանը չկա։ Եվ եթե միջազգային ճանաչումը չամրապնդենք, կամ այն ինչ են անում այսօր հրաժարվում են դրա միջազգային ճանաչման պայքարից, ապա այն կարող է կրկնվել եւ այս գույները չեն չափազանցում։ Արցախցիների իրավունքների վերականգնում։ Այս իշխանությունը հետևողականորեն հրաժարվում է արցախցիների իրավունքների պաշտպանությունից, փորձելով դա փոխարինել թղթի կտորներով, բնակարանային սերտիֆիկատներով, որոնց հետևից դեռ պետք է գնալ եւ որոնք իրական իրավունքներ, գույքային իրավունքներ չեն առաջացնում, բայց մենք Արցախում թողել ենք հսկայական ժառանգություն, մշակութային, պատմական, արցախցիները այնտեղ թողել են իրենց գույքը, մենք այնտեղ թողել ենք մեր պաշտպանության վահանը եւ այն պետք է վերականգնվի։ Դրա այդ իրավունքների հետևողական պաշտպանությամբ, դրանց միջազգային հարթակներում, դրանց հետևից գնալով եւ դրանց տեր կանգնելով։ Սփյուռքի հետ հարաբերությունների զարգացում, աշխարհասփյուռ հայությունը հսկայական ռեսուրսների է տիրապետում, բայց այսօր հայրենիքից կտրված են։ Մենք պետք է ամեն ինչ անենք եւ այդ մեր նպատակներից մեկն է զարգացնել Սփյուռքի հետ կապերը, ստեղծել համահայկական կառույցների համար ձևավորման եւ զարգացման համար նպաստավոր պայմաններ Հայաստանում եւ Սփյուռքում։ Սփյուռքում աշխատանքը չպետք է միայն ճանաչողական տուրերով սահմանափակվի, այնտեղ պետք է ակտիվ աշխատանք կատարվի, այդ ռեսուրսները պետք է մոբիլիզացվեն, ծառայեն հայության եւ Հայաստանի Հանրապետության շահերին։ Հայ առաքելական եկեղեցու հիմնական
դերը, որպես մեր հոգևոր արժեհամակարգի ձևավորող, պետք է ամրապնդվի, պետք է զարգացվի, պետք է իրականում իհարկե պետք է նաև ակտիվ եւ արդյունավետ երկխոսություն ձևավորվի հանրության եւ եկեղեցու միջև, բայց դա մեր մեղքը չէ, որ այսօր դա այդպես չէ։ Ոչ էլ եկեղեցու մեղքն է։ Մենք պետք է վերականգնենք եկեղեցու դերը, որպես ինքնության պահպանման միջոց, որպես հոգևոր արժեհամակարգի, հոգևոր եւ արժեհամակարգի պահպանության միջոց, որպես պետականության ամրապնդման միջոց։ Եվ վերջապես, ասես վերջի սահիկն որ ներկայացնում ես ձեր ուշադրությանը, դա պետական արդյունավետ կառավարման համակարգի վերականգնումն է։ Այն ինչ հետևողականորեն զեղչվել եւ ջրվել է վերջի տարիներին, բացահայտ անկարող եւ բացարձակ անկարող է դարձել, կախված է դարձել մեկ մարդու կմահաճույքից եւ դա չի փոխվի, եթե մենք չվերականգնենք մեր վերահսկողությունը պետական կառավարման համակարգի նկատմամբ իրական ժողովրդավարություն հաստատելով։ Այնպիսի ժողովրդավարություն, որտեղ յուրաքանչյուր քաղաքացի կունենա մասնակցություն ոչ թե ընտրությունից ընտրություն, այլ դրա միջակայքում, անընդհատ եւ անմիջական մասնակցություն։ Դա իր մեջ ներառում է եւ թվային գործիքների կիրառումը արդյունավետությունը բարձրացման համար եւ պետական կառավարման համակարգի նկատմամբ վստահության բարձրացումը եւ ներքին համերաշխության եւ ներդաշնակության վերականգնումը։ Դա պարտադիր չէ, որ մենք լինենք համակարծիք ամեն ինչում, եւ դա չի կարող այդպես լինել, հայ ենք վերջի վերջո, 3 հայ, 4 կարծիք, բայց պետք է մենք համերաշխ լինենք մեր պետության զարգացման ուղղություններում։ Շնորհակալություն։ Մենք